Արտադրված է Հայաստանում հայկական ընկերություններն էլ ցանկանում են աշխարհի նույնքան ոգևորությամբ ներկայանալ, ինչպես հնչում են աշխարհի նորաձևությունը որակ թելադրող արտասահմանյան ընկերությունների անունները։ Դրսի աշխարհի հետ գործակցելու յուրօրինակ հարթակը Made in Armenia պատրաստված է Հայաստանում ցուցահանդեսը, որն անցկացվում է երկրորդ տարին։ 2015-ին այն ցեղասպանության 100-երորդ տարելիցի շրջանակում էր։ Անկախության 25-ամյակը յուրօրինակ հաշվետվություն է։ Հայաստանի զարգացման հիմնադրամի նորանշանակ գործադիր տնօրեն է խորհրդանշական է համարում, որ իր առաջին ասուլիսը նվիրված է հենց արտադրված է Հայաստանում ցուցահանդեսի ներկայացումը։ Վերջին ուրեմն 25 տարիների ընթացքին Հայաստանի արդատրողական ներուժը ներկայացնող ամենախոշոր միջոցառումներից մեկը կարող է հանդիսանալ։ Վերջին մի քանի ամիսները մեր թիմը բարոն Միրզոյանի ղեկավարությամբ աշխատել է կազմակերպել այս միջոցառումը և կարող եմ հայտնել, որ մենք հասել ենք հաջողության այն առումով, որ բավականին մեծ մասնակցություն ենք։ Միայն Հայաստանից ու Արցախից մասնակցում է մոտ 320 ընկերություն։ Տաղավարները տրամադրվում են անվճար։ Նաև ունենք մեծ հետաքրքրություն արտերկրից, ունենք մասնակիցներ, որոնք հաստատել են իրենց մասնակցությունը շուկաներից, որոնք շատ մեծ կարևորություն են ներկայացնում Հայաստանի համար։ Պատվիրակություններ են գալի, տնտեսական գործարար պատվիրակություններ, պաշտոնական այցելուներ, դիստրիբյուտորներ են հաստատել իրենց մասնակցությունը կարևոր շուկաներից, որոնցից են օրինակ Յամար Ռուսաստանը, Վրաստանը, Իրանը, Արաբական երկրները։ Ուշադրության առանցքում ներդրումային ծրագրերն են համատեղ ընկերությունների ստեղծումը։ Մասնավորապես ցուցահանդեսի օրերին նախատեսում ենք նաև հայկական ընկերությունների և անհատ դիզայներների նորաձևության ցուցադրություն անցկացնել, ինչու՞ չէ մեր անդամ ընկերությունը իր նոր կինոթատրոնը, պարոն Մկրտչյանը մոռացավ Մշիկը, այստեղ կինոդիտումներ անցկացվեն։ Made in Armenia պիտակը երբեմն զարմացնում է արտերկրում գնումներ կատարելիս։ Որակական ու արտաքին տեսքով ոչնչով չզիջող հայկական արտադրանքը վաճառվում է եվրոպական շուկայում։ Այստեղ Հայաստանում չտեսնելու կամ չլինելու հարցին Հայաստանի զարգացման հիմնադրամի արտահանման գծով տնօրեն արձագանքում է։ Այդ նույն արտադրանքը Հայաստանում նույնպես վաճառվում է։ Կա ընկերություններ, որ արտադրում են դրսի պատվիրատուի պատվերով և ֆունկցիով, այսինքն այդ ընկերությունները նաև պարտավոր են այդ արտադրածը դա պատվերով կատարված աշխատանքը իրանք փոխանցեն պատվիրատուին, միայն այդ դեպքում, թե չէ մնացած դեպքերում եւ տեղական շուկայում կա այդ նույն արտադրանքը եւ դրսի շուկայում, բայց այդ պարագայում էլ այդ ընկերությունները կողքից իրենց արտադրությունները ունեն, որ նմանատիպ արտադրանք արտադրում են եւ տեղական շուկայում նույնպես վաճառում են։ Իսկ արտադրված է Հայաստանում ցուցահանդեսը կանցկացվի սեպտեմբերի 19-ից 22-ը Մերիդիանե Էքսպո կենտրոնում։ Սեպտեմբերի 20-ին կանցկացվի Հայաստանը որպես կամուրջ դեպի մեծ շուկաներ տնտեսական ֆորումը, որտեղ կքննարկվեն ներդրումային ծրագրեր տրանսպորտի, դեղագործության, գյուղատնտեսության ոլորտներում։ Քրիստինե Սուքեսյան, Մհեդ Կիրակոսյան, Էպիկենտրոն։